մեկնարկեց Ֆիդանյան Դավիթի եւ Հայկ Նահապետյանի Խաչմերուկ ոդքասթը, անկեղծ ասեմ, բավականին հետաքրքիր այսօր բան պարզեցի ես, զարմացել էի, որովհետեւ ես ընդհանուր քննարկմանը գաղափարին ընդհանուր էի ծանոթ, տեղյակ չէի, որ այտենց լայնավերցրած սպեկտրը, որը շատ լավ է եւ շատ կարեւոր։ Դեբյուտը կարծում եմ շատ լավ էր, որովհետեւ 12,000 նու 12,000-ից ավել դիտում կա արդեն շատ լավ բանի վրա, արդյունքը դա շատ լավ արդյունք։ Դեբյուտը կարծում եմ լավ էր, բայց նայ ինչ են հետաքրքիր արել։ Ես չգիտեի։ Այսօր ես այսօր մի քանի հարց տվեցի Ֆիդանյանին, ուրեմն պարզվում է ինչ ա լինելու Խաչմերուկի եթերում։ Ուրեմն իրադարձային բաներն են քննարկելու, ասենք աշխարհաքաղաքական բան են քննարկում, օրինակ Գազայի իրավիճակ։ Ու ոչ թե զուտ քննարկելու են բուն այդ հենց այդ իրավիճակը, այլ քննարկելու են դրա պատմական հենքը սկզբից, գալու են պատմական հենքից, թե ինչ ա եղել, ոնց ա եղել, ինչ աշխարհաքաղաքական իրավիճակում ա դա ձևավորվել, նոր քննարկելու են այդ պահի իրողությունը։